Ռաբասի կազմում Մարտյոմ Բեսելինը դուրս գա։ Դաշտ Ուկրաինացի արձակվողը հանգավոր է արվում ու գոլ! Սարսենքը Յուսուֆ այնքան կարող է զայրացնել, յարտայնացնել բոլորին, բայց հետո ամենակարևոր, ամենապատասխանատու բանը իր գործնանում է։ Ղազախստանում խփեց, այստեղ խփեց։ Եվ 2-0։ Ծանրագույն իրավիճակում է այդ տվում Օրդաբասին։ Ապրես հիմա կրկնապատկերը, տեսեք, միայնակ է ամեն ինչ անում Յուսուֆը։